Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ 46-ամյա Ալբերտը արդեն մի քանի տարի է, ինչ ընտանիքի հետ ապրում է իր նորակառույց տուն ավտոտնակում։ 7 տարի պայքարել եմ այդ տարածքի համար անօգուտ։ Տարիներ առաջ նա վաճառեց հայրական բնակարանը ավելի լավը կառուցելու ցանկությամբ, սակայն Ալբերտը մինչ օրս փորձում է խոսքը գործ դարձնել։ Մի գոյատևում ապրում ենք, աշխատում, չարչարում ենք, ինչ հնարավոր է, խանութները նիսյա գրվելով, աշխատել, փակելով, ստեղ 4 անչափահաս աղջիկների հայրը պնդում է, որ անկախ ամեն ինչից ու անցած տարիներից ինքը շարունակելու է իր կիսատ թողած գործը։ Դպրոցի տարածքում Ալբերտի տուն կառուցելու կիսատ մնացած շինարարական աշխատանքների եւ ընտանիքի դժվարությունների մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Փորձը փորձանք չի, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ալբերտը պնդում է, որ իր խնդիրները սկսել են պատանեկությունից, երբ իր հորը իր իսկ պատճառով ստիպեցին վաճառել բնակարանը։ Ալբերտ Խաչատրյանն է մեր տաղավարում, դիմավորենք։ Համեցեք, ինչու են ձեր հորը ստիպում ձեր իսկ պատճառով վաճառել բնակարանը։ Դատվածություն եմ ունեցել։ Ինչի պատճառով, ինչ է, ինչ հանցագործություն է կարել։ Խուլիգանություն։ Խուլիգանություն։ Կմանրամասնեք։ Լիմոնկա եմ տրաքսրել ասում ռեստորանի վրա, իգավանություն եղել։ Նռնակ եք նետել ռեստորանի վրա։ Հա։ Կոնկրետ ինչ որ մեկին է ուղված եղել, ինչից է ուղված։ Իգավանություն է եղել, ասելա դրան։ Ընկերոջս ծնունդն էր, գնացել էինք նշելու։ Դե 18 տարեկան ես էի, ընկերներս 17, այդ 16 տարեկան, այդ տարիքի մեր մոտավորապես 7-8% գնացել էինք նշելու, ըստ թեթև խմե, այսպես ազգագրական երկեր են երկում։ 91 դիներ կողքի սեղաններ կային, ինչ որ այն վաղվա կրիմինալներ, ասենք ասեմ, այն վաղվա։ Այս ոնց ասում է, բշտեցին, վիճվանք վիրավորեցին, սպառնացին, տանենք ձոր գլխից կխփենք, սենց-սենց։ Ու դրա պատասխանը ես ընկերներիս ճանապարհի տուն եկա, տնից վերցրի լեռնակը, եկա ու մի հատ էլ մտածա, էլ ինձի կպան, արդեն երկրորդ անգամ ին վրա հասնելուց հետո այդ լեռնակը նետեցի, տրաքսրեցի։ Երկու քանի դուժող են եղել եւ ինչ է։ Դուժող եղել են, հրաժան ասեմ, մեքենաներն են դուժել, օդի մեջ կպելա լարին, ընկելա ստայանքի վրա։ Օդի մեջ է տրակել լեռնակը։ Ուժող չէ եղել մեքենաները ու ռեստորանը Չուշեք ինչ որ նասի դա։ Եվ ամենակարևոր հարցը, որտեղից ես նռնակ։ Դե այն վաղ, ասեմ, հրաժան, ես ինչ պատերազմը սկսելա, նպատակ ենք դրել, որ գնանք Ղարաբաղ։ 10-17 հոգով արդեն ջոկատ էին կազմել, զենքեր էին սարքում, ծամած ելքա, ասենք ասեմ, որ գնային Ղարաբաղ, այ կորնիձոր նպատակ ունենք, մեր ընկերը կորնիձորից է, ասենք ասեմ, իրանց պապական տունը, ես տարածքը գիտեմ, նպատակ ենք դրել գնայինք Թուրքի գյուղը գրավենք կորնիձորից։ Եվ հավաքել էիք զինամթեր։ Հա, գնացի սասնա ծռեր, ջոկատը, Սասունցի Դավիթ, Աշոտ երկաթը գնացինք, անչափասենք, գրվանք շրջանայինի վրա իրեն վախ։ Տաքարյուն եք եղել Վերևումը։ Որքան ժամանակ եք պատիժը կրել։ 4 տարի դատել են, 2 ամիս, 2 տարի 9 ամիս նստել եմ։ Իսկ ի՞նչ կապ ունի ձեր հայրիկի բնակարանը վաճառելը ձեր հետ։ Դա ասեմ, հրաժան, դա որ խոսանք, երկար խոսանք, ուղղակի կարճ կոնկրետ եմ ուզում ասեմ, գիտեմ ժամանակի խնդիր կարա լինի։ Այդ դատապարտվելուց հետո դուս եկա, ասեմ, ոստիկանները հալածել ինձ։ Շաբաթվա այս գլխից են գլուխը առավոտ 6-ին մեր քրեական օպերներ, ասենք ասեմ։ Կարծես սև ցուցակում լինեիք։ Երևի, ուզի կանչում էին, իմ դեմը դրեցին, սենց ասեմ, կամ թաղամասում պիտի գողություն չլինի, այսինքն սա Չերմուշկի տարածքում, Մաշտոցի տարածքի ինչքան է, պիտի գողություն չլինի, կամ պիտի գործ տաս, կամ զենքը… Բայց դուք պիտի երաշխավոր լինեիք, լինելու է գողություն, թե չի լինելու գողություն։ Հենց ինձի ասել են, դրել են դեմ, իմ հորը ստիպեց Մաշտոցի քաղմասի քրեականի պետներ։ Կանչեց, որ ասած, ասած, կուտեղ են գործ չի տալի, չի համաձայն։
համագործակցում իր հետ, կանչեց իմ հորը պարզ ասեց, տղու դատելենք, տները ծախեք, տարածքից գնացեք, եթե չեք ուզում, տղե չի համագործակցում մեր հետ, կամ թող այս թաղում գողություն չլինի։ Իսկ հարգելի Ալբերտ, երբ որ ձեզ դատապարտել են, այդ արարքի համար, որը կատարել եք, ասիք ինչ-որ մեքենայ ա վնասվել, բան, քախայց եղել ա գործով։ Էդի որն ա հասկացա։ Իսկ եղել ա գումարային։ Հա, եղել ա մուծել ենք։ Հա, ես ինչի եմ հարցը տալի, կարող ա այդ բնակարանի վաճառքը որևէ կերպ այդ գումարային իսկ հետ կապ ունեցել։ Չէ, չէ, էդի մուծել ա իմ հորողբոր տղեն, իմ հորը հետ մուծել ա, այդ ավտոկեսն է չեն ուզել վնասված մեքենան։ Դուք վաղաժամկետ եք ազատ արձակվել։ Հա։ Ձեր հայրը որոշում է կայացնում վաճառը։ Հա, ապազավշեն նպատակ չուներ, որովհետև մեր տան հետևը մեծ այգի ունենք, սարկած, ոնց որ հայատները կային, 240 քառակուսիում ծառո, բիսետկո, մաղալով, թոններով, աստա չէր ուզում, ըկի ստիփված եղավ։ Ուր եք տեղափոխում։ Տեղափոխում ենք Պրոշան։ Իսկ երկրորդ դատվածությունը ինչի պատճառով։ Երկրորդ ինձի 95 թվի մայիսին ինձի խնդիրների մեջ եմ եղել, կրվի մեջ, դանակով խփել են ինձի, չեմ ուզում այդ հանրային սարքեմ, եթե առանձին պետք է կարամ ասեմ, ծայրը իրավիճակում տարել են հիվանդանոց, մի կերպ հրգվել եմ, դրանից 5 ամիս հետո, դրանից այդ ընթացքում Աշտոցի ոստիկանությունը ստիպել էր, որ տունը վաճառենք, հենց տունը վաճառացինք, մի օրը դուռը ջարդում են, 4 հոգով, դմդմդմ, ես քուրս աղբերս ենք տունում, դուրը ջարդում են, Մաշտոցի քրեական հետախուզության մի խոսքով ներկայանում են, դուրը բացում են, մտնում են, տանում են զինկոմի սայրատ, այդ ապերացիա 5-6 ամսա ապերացիայի, թեև սենց կարամ ցույց տամ, սենց կարած ես մկանես, թոքը սենց բացած, սա կա կարամ ցույց տամ դեպի։ Այս սենց վիճակում թեևը շեր բացում, ինձ տարան այդ հոդվածներով դատված 222-ի առաջի մասով, 232 առաջի, թե գրածա տարան MVD-ի չաստ, MVD, հատուկ չաստ, որ դա պատկանում էր Վանո Սիրադեղյանին, այդ վաղտով իրաց ասացով ներքին գործի բանը նախարարը, այսինքն Վանո Սիրադեղյանը հրաման էր տվել, ակտիվ անձանց վտարեք կամ դատեք, այսինքն ես այդ ակտիվ անձանց մեկն է։ Հանրապետության մասշտաբով։ Չգիտեմ, բայց ես չեմ, բայց ինձ գալի համոզում են, դու գող ես ուզում ես։ Միլիցիա գտանում են գող ես ուզում։ Սաղոր մեթոդ լուսը բացում է, հերս արդեն հիստերիայի մեջ են գե։ Չեք գտնում, որ կրկնահանցագործություն կար արդեն ձեր կյանքում, ձեր անձի հետ կապված, ռիցիդիվ։ Իմ անձի հետ կապված, այսինքն ես հանցագործ եմ դառնալու, թե։ Չէ, դա երկրորդ փորձն էր, չէ՞, ձեր պատմության մեջ։ Որն էր երկրորդ փորձը։ Երկու առաջինը, որ նռնակը դեպի։ Երկրորդ դատվածությունը։ Երկրորդ դատվածությունը իրանք ինձ սխալ դատել են ու ես պահանջում եմ, եթե հիմի հնարավոր է այդ տարվա, բայց 3 տարվա կեսը, ես պահանջում եմ, թե հնարավոր է, թող եվրո դատարանով ինչո՞ պահանջեն, մյատ այդ իմ զինկոմիսարիատի, իմ ապերայսը իրանց MVD տանել ինձի կոզելու նպատակով ինչ են արել։ 3 տարու կես դատել են սուցուսմունքներով, զինկ բանից, չաստից եկել են դատի վաղ, ասում են ես ինչա գրած, ասպեսի ես ոչ գրել, ոչ ստորագրել եմ այդ գեներալները, դատավորները։ 300-ից դատեցի, ոնց արի։ Ձեր երիտասարդությունը, պատանեկությունը ոնց հասկանում եմ, անցնում է ճաղերից այն կողմ կամ այդ ընթացքում որոշակի կրկին խնդիրներ ստեղծել լուծելով։ Եվ միայն 32-ում դուք հանդիպում եք ապագա կնոջը, Դիանա Խաչատրյանին, ով այսօր մեր տաղավարում է, եկեք լսենք դրան էլ։ Բարի երեկո, Դիանա, ձեզ համար Կալանավայրում լինել արտահայտությունը կարծես ծանոթ է, որովհետև ձեզ քույրն է մեծացրել։ Այո։ Եվ ձեր հայրիկը ամբողջ ընթացքում Կալանավայրում ևս եղել է։ Այո, ես նրան շատ քիչ եմ տեսել փոքր տարիքում։ Իսկ մայրը ուր էր։ Մայրս աշխատում էր, 3 սեմեն կարելի է ասել, որ համ հայրիկից հասցներ են, ինչ որ նա կարիք ունի ունենալու այնտեղ, եւ նաեւ իմ համար ապագայում, ինչպես ասում են, օժիտ ամեն ինչով ապահովեր, որովհետեւ միշտ կարծում էր, որ ինքը 50 տարեկանում պիտի մահանա, որ հասցնի իմ ամեն ինչը։ Ձեր քույրը մեզ այդ զրույցի ժամանակ պատմում էր, թե ինչպես է անցել ձեր համատեղ տարիները եւ ինչպես էր նա ձեզ խնամում ու փորձում մեծացնել։ Ես դեռ ամուսնացած չեմ եղել, որ քուրիկս ծնվել է, ուղղակի ծնողներս են շուտ նահացել, երբ որ ինքը երրորդ դասարանն է եղել։
Ինքը միշտ իմ ամուսնանը բնականաբար ես իր հետ կապացություն ունեցել եմ ոնտորիմ սեփական երեխայի, բայց չեմ մտածել, որ չի կգան այս մի ժամանակ, որ ծնողները չեն լինի, ես իրան կպահեմ։ Սյանիկս ու իմ տղան իրարից 2 տարուկեսվա տարբերություն ունեն, 2 տարվա, 1.80 թիվա, 1.82 թիվա, 1.84 թիվա և փոքր աղջիկս 2003 թիվա։ Ճիշտն ասած, ինքը թեկնածություն ունեցա, ասեցի ինքը չեմ տեսել ոչ պայմանները, ոչ էլ դա այսօր շատ ծնողներ կարող շատ լավ պայմաններում մեծացնեմ, բայց երեխեն ասի ես իրան եմ ընտրում, մենք խորհուրդ ենք տվել մտածի, դժվարություններ կունենաս, ինքը մտածել է, որ կամուսնանա։ Գուրիկինը շատ լավ պայմաններում պահել մեծացրել ենք, բայց այսօր ինքը կազմելով 7000 ընտանիք, ամեն ինչ անում ապես ասիրա երեխեքի համար, բայց սեզոնային աշխատանքը շինարար է, ինչ կարա անի։ Ինչով կարողացել ենք, օգնենք, գոնե մինիմալ բաներ, որ ինչ-որ բանով հեշտացնեմ, բայց եթե մի բան չի կարողանում վերանորոգել մարդը, երեխեքը մեծացել են, ավաղ բալում են, իսկ հիմա արդեն կոշիկի և ճաշի և հակու կապ, այսինքն դա ինքը հասցնում է իր հնարավորության չափով, իմ աղջիկն էլ այդ պայմաններում հիանալի մայրը, հիանալի կինը։ Հետաքրքիր է Դիանա, որ ձեր քույրը խոսքի մեջ անընդհատ ձեզ ասում է իմ աղջիկը։ Այո։ Միշտ է այդպես եղել։ Այո, երբ մենք ծանոթանում ենք ինչ-որ մի նոր ընտանիքի կամ հյուր ենք գնում, իրանք միշտ ներկայացնում են ինձ որպես մեր մեծ աղջիկ։ Բայց քանի որ ես մեծ աղջիկ, ինչպես եք ծանոթացել մեծ տղայի հետ։ Դե մենք մի տարածքում ենք ապրել, 15 թաղամաս Բաշնջարյան այդ շրջանում։ Տեսելա, քանի որ ինքն էլ ոնց որ հասկացանք աչալուրջ անձնավորություն է եւ հետեւելա, չգիտեմ, հավանելա, մոտեցելա, մի քանի անգամ մերժել եմ, հետագայում արդեն։ Իսկ տեղյակ էիք ինչ տեսակ ընտանիք է, տեղյակ էիք նրա բավական ակտիվ տեսակի մասին։ Նա հենց սկզբից էլ ինձ փորձել է ամեն ինչ ներկայացնել իր մասին, որտեղ ինքը ճշմարտախոս, ճշտի կողմնակից անձնավորություն է։ Ես ասել եմ, որ դա ինձ չի հետաքրքրում քո անցյալում, թե ինչ ա եղել, ոնց ա եղել, որովհետև ինձ ծանոթ է, որ այդ իրավիճակը, որ իմ հայրը միշտ նստած ա եղել, ես չեմ տեսել իրան, ես երևի կանխա գիտակցաբար, չգիտեմ ինչն էր պատճառը, որ ներեք էլի մի հարց եմ ուզում, տամ կարող եք չպատասխանել։ Իսկ չկար վտանգ ձեր մտածած, որ ի վերջո տեսել էիք նաև ձեր հայրիկին։ Իհարկե ես ուրախ եմ, որ դուք երջանիկ ընտանիք եք, պարզապես զուտ մտածողությունն եմ փորձում հասկանամ։ Տեսել եք ձեր հայրիկին, որ ինքը եղել է Կալանավայրում, ձեր մայրը ինչ դաժան կյանք ա ունեցել, ձեր քույրն ապա։ Չկար վտանգ, որ կարող է այն ինչը, որ եղել է անցյալում, ապագայում ևս կրկնվի։ Ես, քանի որ այդ ժամանակաշրջանում նա լրիվ ուրիշ անձնավորություն էր, այդ տիպի ես շատ եմ շփվել, 2 տարի շփվել եմ իր հետ, նոր ենք ամուսնացել, ինքը նման բան չեմ նկատել, ու բացի այդ էլ ինձի ոնց ասեմ, ես մտածել եմ, որ եթե ես մերժեմ, մյուսը մերժի, միթե այս մարդը, որ երբևիցե դատվել է, իրավունք չունի ընտանիք ունենալու, ես այն ինչով կկարողանամ։ Սա քրեական կյանքի ռոմանտիզմն է, որտեղ որ կինը փաստորեն շատ ավելի փափուկ է քրոջ կողքին ապրում, ինքը հոր չարչարանքը չի տեսել Կալանավայրում, որպեսզի վախը ունենար, իսկ այսպես նաև հայրն է մարմնավորվել։ Բայց եկեք Տիկին Մեհրաբյան ընդունենք մի պարզ ճշմարտություն, որը կարծում եմ դուք որպես մասնագետ ավելի հստակ միգուցե նշեք, որ այսօր Ձիանան ընտանիք կազմելով Ալբերտի հետ, իմ պատկերացմամբ նաև Ալբերտին բերելա դեպի կյանք։ Շատ ճիշտ եք, դեպի կյանք, դեպի ճիշտ ուղի, եւ այսօր ես ոնց նայում եմ ընտանիքին, իրանք բավականին երջանիկ, համենայն դեպս հիանալի ընտանիք են, որը մեծ դժվարություններով միգուցե, բայց փորձում են իրանք զավակներ։ Բայց Ալբերտի աչալուրջությունը աշխատեց, ինչպես նշեց Ձիանան, այսինքն Ալբերտի կյանքն էլ փչացրել են մարդիկ։ Ռեստորանում այդ հորացած մարդիկ եւ հետագա շարունակել են եւ ոստիկանները եւ օրգանի աշխատողը, այո, այնպես որ Ալբերտի կյանքը փչացրել են մարդիկ եւ ինքը այնքան մարդ է եղել իր ծնողների դաստիարակությամբ, որ այսօր ինքը ունի ընտանիք եւ ինչպես կինն ասած եւ քույրը ասած, որ ինքը անում է ամեն բան, որքան հնարավոր իր ընտանիքը լավ ապրի։ Ցավում եմ, որ Ալբերտը միակը չէ, մենք շատերս տեսել ենք Ալբերտի ճակատագրին արժանացած շատ մարդիկ, ովքեր եւ դրթված երկուսը քաղաքում ֆիլմը հիշեք, հա, ֆրանսիական, եւ
Շատ տեղին համեմատություն է, թե ոստիկան ինչպես է հասցնում հանցագործության։ Նույն Ալբերտի իրավիճակն է։ Այսօր այս զույգը 4 երեխայի ծնող է, դադարից հետո մենք կվերադառնանք նրանց ներկային եւ կխոսենք, թե ինչպես նրանք հայտնվեցին ներկայում։ Փորձը փորձանք չի կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով, որ Ալբերտին և Դիաննային ու նրանց 4 երեխաներին դուք էլ հնարավորություն ունեք օգնելու։ Այցելեք մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com։ Մենք վերադառնում ենք։ Ալբերտ, 2012-ին դուք արդեն վաճառում եք այն տունը, որը հայրը գնել էր։ Հա։ Ստիպողաբար Մաշտոցի շրջանում ձեր տունը վաճառելուց հետո։ Դա ինչ տուն էր եւ ինչու էիք վաճառում։ Մտի տուն էր, աղբերս ամուսնացած էր, երեխա ուներ երկու հատ, հետո ես արդեն իմ տարիքեն էր, որ ես էպտ ընտանիք կազմեի, որոշեցինք ամուսնանալ, դիմեցին գյուղապետարան շատ անգամ, ինչ-որ հողատարածք տար, որ առանձնանայինք, էլի, ամեն մեկը սկիզվենք, ու տենց էլ մնաց անպատասխան, չկա, հետո ընթացքում հայտնվեց, որ կա, էլի չտվեցին, հետո ընթացքում հասավ այն վիճակը, որ աճեցինք, շատացանք, լսեցինք պրոշանը, բայց ցոսմա արդյունք չկար, հետո է Դոմիկի տեղը, խնդրում է Դոմիկ, որ հետո քարի շինությունը քիչ-քիչ ստեղծել, միանգամից հնարավորություն չկար, հետո մտա մեր դպրոցի մանկապարտեզը, ժողովուրդը, մտան ու սկսան մանկապարտեզը վերցնել, ապրել, կարիք ունեմ, մտան վերցրեցին, էդի կարելի էր, երաշտական դպրոցը կարելի էր սեփականացնել ինչ-որ մեկի, սենց, էդի կարելի էր, դե ինձ էլ որ չէր կարելի, ես էլ ասի էդի անձի կարելի, մա ծերի վրա մա զիբիլանոս մաքրեցի, 10 ավտո զիբիլ տարա թափեցի, մի քան անգամ տրակտոր բերեց այդ զիբիլանոց այդ բլուրը դզեցի, որ ճանապարհ այդ հին դպրոցի քանդված կողքնա դզեցի, բերեցի այդ Դոմիկը դրեցի, այդ Դոմիկը երեք անգամ թալանեցին, հետո որոշեցի արդեն, որ տունը ծախվավ, շինարարություն անել ու տենց։ Եկեք ուղևորվենք այն տարածք, որտեղ դուք սկսել եք շինարարությունը, մեր նկանո խումբը այնտեղ եղել է։ Այս տարածքը եղել է զիբիլանոց, տեից երևի 10 ավտո զիբիլ եմ բարձե տարը, այդ վաղ չէին ասում, որ եսի դպրոցի տարածքը ինչ ես անում, բերես տես սարի է, հողի գունդ էր, մեծ բլուր էր, տրակտորով քան անգամ բերել, դզել եմ տվել, մաքրել եմ, ֆունդամենտ եմ փորել տվես, այդ եկա քար մարել եմ մաքրել տարը, վերե փորել ենք, քարը ավազաբերել ենք, այդքան աշխատանք արեցին, սկսանք շարել, ասին չի կարելի, եկան չթողեցին, ասին դպրոցի տարածքը, այս էլ նախկին դպրոցն է, այս փլատակներն էլ։ Ստե Դոմիկս էր դրած, այս պատի առաջը, իրեք անգամ գողություն արին ջարդի մեջի սաղ գործիկ մորձիկները ստարան, շուշերը ջարդում էին, անդա դուրը ջարդում էին, ստե 1200 հատ քար ավել, երևի 600, 1400 հատ քար եղե, այս քարն ա մնացել, չգիտեմ ինչքան կլի, կրե տարել են, անդե լիքը ավազ կար լցած, էդի տարել են, ստեի ավազը չգիտեմ արդեն խոտնածածկ է, թե հետել են տարել։ Ես ցանկանում եմ, եթե հնարավորա, էդի դպրոցից առանձնացվի, տրամադրվի, կարանա մի հատ շինություն անեմ, երեխեքիս հետ ապրեմ։ Ես մի բան եմ ուզում հարցնեմ, ուղի եմ ռիսկով հարցնում, որովհետև արդեն վարչական պատասխանատվության ձեզ ենթարկել են։ Ինչի համար։ Ապօրինի շինարարություն կատարելու։ Ենթարկել են, 300 000 դրամ տուգ անել են, ահա, ու էդի չեմ մուծե, գյուղապետը կանչեց Հրաշ Մուրադյանը, մահացածը, որ սպանեցին մեր պրոշան գյուղապետին, ինքը ասեց, որ այդքան ծախսես առաջ չարճարվելես, էդի խոսամ, կանենք, որ… Ինչի համար եմ հարցը տալ, որտեվ այն աշխատանքը, որ մենք տեսանք, որ կատարել է Ալբերտ, այսինքն դա 1-2 օր կամ 1 շաբաթում կատարած աշխատանք չի, այսինքն բավականին երկար ժամանակ դուք միայն հիմքեր եք քանդել, այնուհետև այդ հիմքերը լցրել եք, այնուհետև այդ հիմքերը չորացել է, որից հետո նոր սկսել եք պատշարել այդ հիմքերի վրա, այդ ընթացքում ոչ ոք չտեսավ, ոչ ոք չեկավ, ասի, որ գիտեք, Ալբերտ, դուք կատարում եք ապօրինի շինարարություն, մեկ, երկրորդը,
Իմ ձեռքի տակ մի փաստաթուղթ կա, պարոն Մուրադյան, որի ես ուզում եմ անդրադառնալ, երբ որ Ալբերտը դիմելա Կոտայքի մարզպետանի աշխատակազմի ղեկավարի կողմից ստացելա պատասխան, որ 67 հոդվածով դուք պետության եւ համայնքային սեփականություն հանդիսացող հողերը միայն աճուրդային կարգով կարող եք ձեռք բերել։ Ձեզ ունեք որևէ փաստաթուղթ առ այն, որ ձեզ տվել են, որ ըստ էլ չկար, որ մանկ դպրոցի տարածքում է շինարարությունը կատարվում։ Ունեք որևէ փաստաթուղթ, որ այդ տվյալ տարածքը պատկանում է դպրոցին, այսինքն դպրոցի կամ կրթության գիտության նախարարության բալանսում է գտնում այդ հողակտորը։ Իրանք են ասում, ես չգիտեմ։ Այսինքն բանավոր խոսք են ասում։ Իսկ միգուցե իրանք բալանսում չի եւ դա համայնքային սեփականություն է, եթե լինի համայնքային սեփականություն։ Օրինակ, մենք էլ փորձենք ամեն կերպ աջակից լինել ձեզ, ինչքան հնարավոր է։ Դուք պատրաստ եք այդ հողակտորը գնելու աճուրդային կարգով, որտեղ դա օրենքի պահանջն է։ Ինչ եմ ասում, որովհետև հակառակ դեպքում, պարոն Մուրադյան, մենք պետք է նախ հասկանանք տվյալ հողատարածք 66 հոդվածի մեջ մտնում է, թե չէ, հնարավոր է աճուրդ իրականացվի, թե չէ։ Ես պարզապես փորձում եմ ձեր նպատակները հասկանալ դեպի ապագան։ Պարոն Գալիկյան, գուցե նպատակների հետ հասկանանք նաև ներկայ գյուղապետի, համայնքապետի դիրքորոշումը եւ պաշտոնական պատասխանը հարցի վերաբերյալ։ Այս դեպքում Արթուր Մուրադյանն է պատասխանել մեր հարցերին։ Դպրոցում ունեն շինություն են կատարել, ապօրինի շինություն նախկինում մի 10 տարի առաջ, որը դպրոցի տնօրենի կողմից այս խոչընդոտը հանդիսացել, չի թույլ տվել, որ կառուցեն, որտեվ դպրոցի տարածքում է։ Դիմել այլի համայնքապետարան նախկինում աշխատակիցներին, իմ ժամանակահատվածում էլ այնս դիմե, ես իրան աջակցություն եմ արել, որ դպրոցում չի կարա լինի նման բան, ասել եմ միայն կարա նախարարությունը թույլ տա կրթության, որ տարածքը հատկացնի ձեզ, որովհետեւ մենք այսօր համայնքում շատ սուղ է հողը, համայնքային սեփականությունը, որ կարող ենք մի հատ երկրորդ դպրոց ունենալ, բայց ես իմ կողմից հողը հատկացում եմ առաջարկել, որ համայնքային սեփականություն մենք ունենք ծայրամասում գյուղի, որտեղ որելի բնակելի տարածքա, որ հատկացնենք, թող գնան վագոն տնակը դնեն, թե քարետինու շինություն կանեն, կօգնեն, աջակցեն, մի բան կանեն։ Բայց իրանք հստակ հրաժարվել են դրանից, որտեվ ասում են իմ երեխաները փոքր են, այդ 1 կիլոմետրից իմ երեխան չի կարա գա հասնի դպրոց գնա։ Տունը վաճառել են, իջել են ավտոտնակում, իրանք տուն են սարքի։ Ասենք վերան էլ երկրորդ հարկ են գցել, ընտանիքով ապրել են, էլի։ Հիմի համայնքային սեփականությունն է, բայց որպես սեփականատեր իրանք են հանդիսանում, այտենց ասեմ։ Բայց ոչ օրինական, էլի։ Ոչ օրինական է, որ կառուցում էին, բայց ժամանակ ինչ չէին այդ մարդկանց ձեռքը բռնում։ Որ այսքան ծաղչան էին, այդքան էլ չապրեին, 10 տարի հետո նոր հանկարծ որոշում են, որ գյուղի ծայրամ, թող 10 տարի առաջ առաջարկեն գյուղի ծայրամասը։ Տիկին Ստեփանյան, խնդիրը հետևյալում, այ ես ընդունում եմ ձեր ասածը, մի քիչ առաջ ես ինքս դա կրկնեցի, որ այն աշխատանքը, որ կատարվել է, հասկանում եմ, բայց լավ, որն է ելք, ինչ է առաջարկում։ Ինչ է նշանակում, ով ինչ անօրինականություն տեսնում է, ու այս դեպքում էլ հենց այդպես։ Ես հասկանում եմ, որ տեսեք, հղում արեց, որ ինչ որ մեկը մտել է մանկապարտեզից է բաժին վերցել։ Եկեք, չէ, բոլորը մտել են սաղ մանգապարտեզում, ապրում են, ժողովուրդը կարիք ունի մտե ապրել։ Լավ, գյուղապետի, եթե դի կարելի էս մտածեցի, էտելա կարելի Զիբիլանոսում ապրել։ Առաջարկը եղել է գյուղապետի ծայրամասում ձեզ հողակտոր հատկացնել։ Եղել է, հա։ Ու իրականում դուք վերջել եք։ Քանի ամիս առաջ եղա, որ անդա դիմեցի, ասեց ես մտածում եմ, որ քես հողտամ, այդ ճարտարա, չգիտեմ, գյուղապետարանի աշխատողը տարավ, նստավ, գնացին, հասանք Ռոբիզոն կռիզոնների կղզին։ Օիզի գծերի տակը մի անմարտաբնակտեղ մեր երկու հատ հերու տներ կա, թե երեխեն այդ 3-4 կիլոմետր միջև մարշուտը ծանեսնա ու դպրոցը։ Այդ որ ասեց 1 կիլոմետր։ Լավ, բայց ինչ է նշել, տեսեք, ինչքան էլ հերու լինի, ուզում է 15 կիլոմետր լինի հերու։ Հողակտորը ձեզ առաջարկել է, չէ՞։ Կարող էր դա էլ չանել, չէ՞, ենթադրեմ։ Հա, ես չեմ բողոքում իր գյուղապետից, որովհետև իր վախտով արդեն երևել բան չի մնաց, էսենց ասեմ։ Ես ու չեմ բողոքում իր։ Իր վախտով արդեն էսեն թալանած է եղել։ Բայց միևնույն ժամանակ որքանով եք ըստ ձեզ։ Այսինքն օրենքով, հրաժա, մի բան ասեմ, չէ, որքանով, տեսեք, ես չեմ, չգիտեմ հիմա ով է մտել։ Տանիկի մատնամեր տարած չկա, ինչ որ նորմալ։ Չգիտեմ ով է մտել, որ հատվածը իրենով արել մանկապարտեզում երաժշտական դպրոցում։ Ու դա էական չի, չնայած ձեզ համար այս։ Չէ, ես ասում եմ, որ կարել է, ես եմ մտածել, թե Զիբիլանոց ինչքան է դպրոցի տարածքը, բայց բացարձակապես չի խանգարում։ Հիմա հասկանում եք, չէ՞, չի կարելի։ Գյուղապետը, որ մահացել է, ասես տարդիր սարկի, բայց որ հետո դպրոցը լի կքանդվի։
Բալանգան քանդեն։ Ես ասի թող ես արշան թող քանդեն։ Դուք պարոն Ալբերտ շատ ըմբոստ եք։ Ըմբոստ հոգի եք։ Երկու անգամ դուք օրենքի հետ խնդիր եք ունեցել եւ հիմա մտածում եք, որ դուք պետքա էլի օրենքը ոտնահարեք։ Ախր չի կարելի, հասկացեք, եթե ինչ-որ մեկը գնացել է մանկապարտեզում ապրելա ոտնահարելա, գուցե նրանց հերթն է կգա։ Դուք պետքա օգտվեք այդ առաջարկից եւ տուն կառուցեք այնտեղ, որտեղ որ ձեզ հողը նվիրում են։ Իմ կարծիքով իմ 4 երեխեքը, դե ես այդքան ծախս եթե անեմ, ի վիճակի չեմ անեմ առաջինը, երկադրությունը։ Գիտեք ինչ, ես հիշում եմ։ Դե դպրոց երեխեքը մի ոպե գարունա անձնև սելա, մինչեւ այդ երեխեն հասնի դպրոց ծանրսուն կեքով։ Ես ես ասեմ մի հետաքրքիր բան։ Սրանից 30 տարի առաջ, երբ որ ես ուսանող էի, մոնումենտով անցնում էինք, գնում էինք հանրակացարան դասերից հետո։ Ես նայում էի շենքերի կատլավանին, ասում էի, «Էս ամայի տեղում ով պետք է ապրի»։ Եվ չանցած մի քանի տարի ես ինքս հենց այնտեղ ապրեցի, եւ դա հենց հիմա շատ բանուկ տեղ է, նույնիսկ իմ երեխաների եւ թոռների համար։ Մի քիչ հեռու մտածեք, ավելովա դուք օրենքով ձեռք բերեք այն ինչ որ միշտ ձերը կլինի, քանի հիմա սարկեք մի քանի տարի հետո կառուցեք։ Մանավանդ որ այսօր ընտանիքը նաեւ ապրում է կրկին անօրինական տարածքում, ինչպես համայնքապետը հաստրեց դրա մասին նկատառում անել։ Եկեք տեսնենք այդ ավտոտնակը, որը արդեն երկրորդ հարկը ունի։ Մեսի մեր զալնա, սա մեր կուխնինա, սա ճաշենք եփում, սա ուտում ենք։ Սա քնում է քուրս, սա քնում է մեծ աղջիկը, սա փոքր աղջիկը։ Խոհանոցում ջուր չունենք, օգտվում ենք բաղնիկ զուգարանից, ասի մեր իդեալական բաղնիկ զուգարանն է։ Մեսս է խոնավությունից ձմեռ անգամ խոնավալնում, որ ռուշկեկն է փդումա 6 ամիսը մեկ կրան են փոխում։ Ինչ չռացելա սաղ այդ կրիշը, մոնոլիթ չկա այդ բանը, դրած սաղ ձմեռ համար գալիս է հոսանքները տրակցրել վառը։ Էսի մեր սպայլնինա, ես ու կինս են քնում, զույգերիս մեկը, մեր մանես, կրիշը բիտոն չկա, սաղ ձմեռը կաթումա, ես կախվում սառոստները, լուսամուտները սաղ ջարդվումա։ Դե հատակ չունենք, բիտոնի վրա սենց էս քրչերը հենց մեկցել ենք, սենց էլի։ Ցուցա ձմեռը ստե անհնար ամնալ է, սաղով իշնում ենք ներքև։ Ու այս տարածքն էլ եք ինքնուրույն որոշել երկրորդ հարկը ունենա։ Առանց որ օրինակ դելում ասեմ, դե դիտի մնայք դուսի երեխի համար կռիշեմ, զորով կռով դավով ստեղծե, բենզինի կլցեի վրես կվառեմ, եկը մոտի կանար չնաս փորձել են։ Ես ատամները ցույց եմ տալու, որ լուծում, հա, պատերազմ կանեմ, երեխեքը դուս է դիջում։ Չէ, տեսեք, Ալբերտի էս պայքարող ոգին, տեսեք, դուք մանիպուլյացիա եք ենթարկում, Ալբերտ, բայց որևէ արդյունքի դա չի տալու, բացի ձեզ ինքնավնասումից, որը տալու է։ Չէ, հրաժան, գիտես ինչ, եթե կռիվ չանեմ, մի քիչ ինձի համես պայի, ես մի վարձի դռներն էի, էդի քրոջս միտներ, ասեց իմ գումար ինձ ինչ է հասնում, եկեք գարաժը մի հարսարկեք, տվեք ինձ, դուք ինչ ուզում եք արեք։ Ալբերտ, իսկ եթե օգտվենք ձեր ուժեղ կողմերից, օրինակ ամենաշատը հաղորդման սկզբից իմ ուղեղին դիպավ աչալրջությունը, որը Ձյաննան ասեց, իսկ ես Ձյաննային արդեն վստահում եմ։ Ձեր ուժեղ կողմը ձեր կինն է, ձեր ընտանիքակենտրոն մոտեցումն է, բոլոր երեխաների անուններն ասեցիք պատկանելության, Մանես, երեխաս, քույրս, կինս, հաջորդ ուժեղ կողմը, որ փաստորեն դուք շատ լավ շինարար կարողանում եք լինել, այսինքն մի փոքր ձեզ օգնություն եւ դուք կշենացնեք հողը, ճիշտ է։ Հիմա եթե համեստությունը ձեզ համար թուլության նշան է, կարծում եմ պետք է քննարկել այդ կողմը եւ ձեր ուժեղ կողմերն օգտագործել տուն կառուցելու համար, որովհետեւ որքան էլ որ դուք հիմա պայքարում եք ու դա տեղ չի հասցնում, շատ մեծ այդ ինչ-որ բան պետք է փոխել։ Իսկ փոխել պետք է առաջ բերել այն որակը, որից հիմա դուք ուղակի փախչում եք։ Համեստությունը, քննարկելը, լսելը, գյուղապետ ասում է 1 կիլոմետր է, դուք ասում եք 4 կիլոմետր է։ Հիմա մենք պետք է գնանք հասկանանք, դա 1 կիլոմետր է, թե 4 կիլոմետր է։ Հիմա էական իրականում տարբերություն չի տալիս 1-ը, թե 4-ը, կարող է 6-ը։ Տարբերակը գյուղում մնացած հողերից, ինչպես ոչ խանութ կա, ոչ փաստը, բայց եթե ամեն ժամը 5-ին առավոտ, դմ հավականին է։ Ալբերտ ջան, հավատացեք, եթե այդտեղ չկա խանութ, եթե այդտեղ չկա ոչ մի բան, ուրեմն դուք այդտեղ եք գնում, որ դուք ստեղծեք։ Այս վարկածին էլ հավատացեք։ Հարգելի Ալբերտ, իսկ դուք որ այդ շինարարությունը սկսեցիք, դուք գիտեիք, որ դա դպրոցի տարածք է։ Այսինքն դա տեղակ են պայում։ Դի առայ, ասես ազատ տեղ գտի գյուղապետը, ազատ տեղ գտի,
ոնց վրացի, ասի ստեյա, մեկ էլ միտեղ գտա, որ հող կար մոտիկ դպրոցում, մեկ էլ ոնց ասմա թակուն ասեց, ծանոնը չեմ ուզում, տամ ստե հող կա, գնաճուրտով առետվախ մի կիչ գումար կար, հիմա տեսեք, ես ես մի օրինակ բերեմ, Ալբերտ, եթե օրինակի համար մեզանից յուրաքանչյուրը մի տարածք ունենար, դուք գայիք մտնեիք կառուցեիք այդտեղ, բողոքելու էինք, չէ, հիմա էլ այդ բողոքող կողմը պետությունն է հաշվի առեք, չպիտի բողոքի։ Թող բողոքի, ինչ ասեմ, եթե ես ասեմ, հնարավոր է կարալ, արա, եթե մի դպրոց էլի թողելի, բայց մեր դպրոցի զուգարանների շան հոտ ա գալ, եկեք տեսնենք։ Բայց դա հարցի հետ կապ չունի, չէ։ Բայց դպրոց էս, հենա թող դպրոց էս զուգարանի հարցը լուծեն այդ միատ, հիգենայի հարցը լուծեն։ Ուրեմն հարգելի Ալբերտ, նոր հետո դպրոցի մասին գնացել ենք շախմատի դաս ենք լսում երեխին, դասարանում հոտից խեղտվում ենք երեխու։ Ալբերտ, թույլ կտաս մի բան ասեմ։ Նոր դպրոցից խոսան։ Թույլ կտաս մի բան ասեմ։ Ուրեմն որքանով քեզ հաճելի կլինի ասածը կամ հաճելի չի լինի ձեզ, բայց ես ասեմ այս պարագայում մենք ձեզ հետ միասին պետք է խնդրողի դերում լինենք, ոչ թե ոնց որ դու կմբոստանում եք եւ ես եմ պտի լինի, պտիով երբեք հարկ չի լուծում, դուք ձեր խոսքի մեջ նշում եք, ուզում եք բենզին լցնեմ վրեզ վարը, դրանով հարց չի լուծում, դուք 4 երեխա ունեք ու դուք ոչ թե ապրում եք միայն ձեզ համար, այլ ապրում եք ձեր երեխեքի, ձեր կրոջ, ձեր ընտանիքի համար։ Պարոն Մուրադյան, շատ բարդ խնդիր է, որովհետև ընդհանուր անգամ համայնքային սեփականություն չի, հողատարածքը ըստ ներկայացրածի, այսինքն հողատարածքը պետք է պատկանա կրթության, գիտության, նախարարության բալանսում պետք լինի։ Զուտ իրանք համենայն դեպս իմ աչքին շատ հաճելի ընտանիք են ինչ առումով, մարդ ինչ անցյալ ունեցե, ինչ չի ունեցե, կինը փորձել է կանգնել իր ամուսնու կողքը, իրանք ընտանիք են դարձել։ Ես առաջարկում եմ մեր համագործակցության շրջանակներում մենք փորձենք տեսնենք ինչով կարանք օգտակար լինենք Ալբերտին եւ իր ընտանիքին զուտ իրավական առումով։ Մի հատ ուսումնասիրենք մենք ձեր փաստաթղթերը, եթե հարկ լինի գրավոր դիմենք կրթության նախարարության, նախհասկանանք ում բալանսում, այդերից հասկանանք ինչա, նոր հետագան որոշենք ինչ ձևով կարանք Ալբերտին։ Այո, գյուղապետը արդեն հասցրեց դա նշել, բայց ինչպես արդեն վերդառությունն էլ է ասում, փորձը փորձանք չի, պարոն Գալիկյան, փորձենք։ Փորձենք նաև դաթարից հետո հասկանալ ինչպես կարելի է օգնել Ալբերտի եւ Դիաննայի ընտանիքին, որտեղ մեծանում է 4 անչափահաս երեխա։ Փորձը փորձանք չէ, կարծում էր 46 ամյա Ալբերտը եւ ձեռնարկում բոլոր քայլերը, որոնք նրան բերել են այսօր Երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավար քննարկելու, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք թեմային։ 46 ամյա Ալբերտը արդեն մի քանի տարի է, ինչ ընտանիքի հետ ապրում է իր նորակառույց տուն ավտոտնակում։ 7 տարի պայքարել են այդ տարածքի համար անօգուտ։ Տարիներ առաջ նա վաճառեց հայրական բնակարանը ավելի լավը կառուցելու ցանկությամբ, սակայն Ալբերտը մինչ օրս փորձում է խոսքը գործ դարձնել։ Մի գոյատևում ապրում ենք, աշխատում, չարչարում ենք, ինչ հնարավոր է, խանութները նիսյա գրվելով, աշխատել, փակելով, ստեղ։ 4 անչափահաս աղջիկների հայրը պնդում է, որ անկախ ամեն ինչից ու անցած տարիներից ինքը շարունակելու է իր կիսատ թողած գործը։ Դպրոցի տարածքում Ալբերտի տուն կառուցելու կիսատ մնացած շինարարական աշխատանքների եւ ընտանիքի դժվարությունների մասին երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Փորձը փորձանք չի, կիսաբաց լուսամուտներից ներս։ Փորձը փորձանք չի, կիսաբաց լուսամուտների եթերում վերադառնալով տաղավար հիշեցնում ենք ձեզ, որ դուք եք այս ընտանիքին կարող եք աջակցություն ցույց տալ այցելելով մեր պաշտոնական կայքերակի w.kisabatslusamutner.com։ Պրոշյան մեր այցի ժամանակ Դիաննան մեզ հնարավորություն ստեղծեց տեստելու, թե ինչպես են երեխաները սնվում, ավելի ճիշտ ինչպիսին է հերթափոխը տանը ուտելու։ Ինչ այստեղ ենք ապրում, գազ չենք ունեցել, չենք քաշել, պլիտա ենք օգտագործում, դա մի քիչ թանկ է նստում մեզ վրա, բայց ինչ արած, մենքա կերակրենք մեր երեխաներին եւ սնենք։ Ունենք, չունենք, այդ մի սեղանը ունենք, ճիշտ ասած, նստելու աթոռ չունենք, հերթով ենք առաջին երեխաներին եմ կերակրում, հետո նոր հերթով
սնվում ենք հերթականությամբ, իսկ եթե հանկարծ մեր տունը հյուրեր են գալիս, այդ ժամանակ ավելի դժվար է լինում, որովհետև չենք կարողանում բոլորով տեղավորվել մի սեղանի շուրջ։ Երբ որ հաց ենք պատրաստվում ուտել, երեխեքը արդեն ամեն մեկի ա տեղը գիտի, ով որտեղ պետք ա տեղավորվի, ճիշտ ա սեղանը մի քիչ բարձր ա, բոյը չի հասնում փոքրերի, բայց բարձ են դնում, որ բոյները հասնի, մեկ-մեկ տեղի կռիվ են անում, թե ով պետք ա աթորին մեր միակ ունեցած աթորի վրա նստի։ Կա այո ամենայնիվ ընտանիքում, որովհետև երևի դեր ա խաղացել են, որ երկուստ էլ հասուն տարիքում եք ամուսնացել և փորձել եք կարգու կանոն դնեք, բայց ավելի խոշոր գործերում, ինչ որ մնում ա ձեր տան կառուցմանը, նույնպես կուզենայի այդպիսի մոտեցում ունենաք, որտեղ տեսնում եմ ինչ վիճակ ա ընտանիքում, ամենայն սուղ պայմաններից դուք միևնույն ա ստեղծել եք ընտանիքի կարգու կանոնի տրամաբանություն, բայց ինչու չեք ուզում այդ հարցը նույնպես տրամաբանական լուծում ունենա, ինչու եք ըմբոստանում պարոն Ալբերտ, դուք կարող եք ավելի տրամաբանական մոտեցում ստեղծեք դրան, ինչպես որ ձեր կինը տնտեսության մեջ, հերթականության, համբերատար։ Իկին Զինա ջան, տրամաբանական այդ մոտեցումը ես ուզում եմ դիմել իմ կառավարության անդամներին, որտեղ կարդացել եմ, որ 60 մանկապարտեզ, մեր նախկին պաշտոնյա և օլիգարխ մարդկանց կանանց քմաճույքով սեփականաշնորվել է շատ չնչին գներով և իրենց հաճույքների համար է օգտագործում, ով ինչտեղ ինչ նպատակի ուզում է ծառայեցնում է, դրա համար ես ուզում եմ դիմել իմ այսօր կառավարությունը, ովքեր մտահոգ են հպարտ քաղաքացիների այսօրով եւ վաղով, եւ խնդրում եմ, որ այս տարածքը ուղղակի տրամադրեք ընտանիքին եւ ով ինչով կարող է թող աջակից լինի, ընտանիքը ոտքի կանգնի, տեսակ թե ինչ պայմաններում մարդիկ ստեղծել են իրենց մինիմալ պայմանները, կարծում եմ 60 մանկապարտեզի փոխարեն կարող է եւ դպրոցի այդ փոքրիկ հողակտորը նվիրվի ընտանիքին։ Ալբերտ, ամբողջ երեկոյի ընթացքում Դիանան հետևեց ձեր խոսքին, իսկ ես ուզում եմ մի փոքր այդ լռությունը խախտեմ և Դիանային ուղակի ոգևորեմ, Դիանա, դու ի սկզբանե Ալբերտի ուժեղ կողմն ես եղել, այս հարցում ևս կարողացիր հասնել նրան, որ քո բանակցությունների և քո խորաթափանցության շնորհիվ ձեր տունը կառուցվի, թե որտեղ կկառուցվի, կարծում եմ դա դու շատ լավ գիտես։ Ես կարծում եմ, այս ընտանիքի միակ խնդիրը դա սոցիալականն է, բայց ընտանիքը իրանով, ինչպես ես նկատում եմ, պայքարող տեսակ է։ Դիանան այն կինն ա եղել Ալբերտի համար, ըստ իմ պատկերացման, որ Ալբերտին բերել է ընտանիք, Ալբերտին կանգնեցրել է ճիշտ ուղու վրա, անկախ անցյալից, մտածում են ապագայի մասին, ինչ վերաբերում է… Իսկ մենք Ալբերտին տեսնելով հասկանում ենք, որ դա բավական բարդ գործ է, չէ՞։ Բարդ, բայց ոչ անհնարին։ Անհնարին ըստիս ոչինչ չկա իհարկե։ Իսկ մնացած ինչ վերաբերվում է հողատարածքին, ինչպես նշեցի, մենք աջակից կլինենք ձեզ կիսաբաց լուսամուտների հետ միասին, բայց հարգելի Ալբերտ, մի խնդրանք ունեմ և նաև պահանջ, պետք է շարժվենք օրենքով, օրենքի տարին համապատասխան, ըմբոստանալ, ջղայնանալ, ջարդել, փտրել, փրթել, կտրել, թափել, չկա այդ տենց բաներ, մենք պետք է լինենք ոչ թե պահանջատեր այս պարագայում, մենք պետք է լինենք խնդրողի դերում, այդ պարագայում միգուցե մենք հասնենք արդյունքի, մենք հասնենք նրան, ինչին որ սպասում ենք։ Տիկին Արամյան, այնուամենայնիվ համայնքի առաջնային խնդիրը երեխաների զարգացումը պետք է լինի, և երբ մենք մտածում ենք նվազագույնի մասին, իրականում նվազագույնը դա սեփականությունը չէ,
Ինչքան էլ տարօրինակ հնչի, իհարկե մեզանում դեռ կա այդ հիմնավորված խորհրդային տարիներից եկած, հետո արդեն անկախ Հայաստանում սեփական շնորհման գործընթացով, որ մենք պետք է մեր սեփական տուն ունենանք, կառուցենք, եւ դա շատ ողջունելի է, որ մարդիկ ձգտեն։ Այնուամենայնիվ կարևոր է այստեղ պետք լինի երեխաների զարգացումը եւ նրանց նվազագույնի ապահովումը, որը հուսով ենք իհարկե թե գյուղապետարանի կողմից ուշադրության կարժանանա, եւ թե նախ անպատճառ կրթության եւ նրանց առնվազն սննդի եւ անհրաժեշտ պարագաների խնդիրը կլուծվի առաջիկայում։ Ես ինչ չեմ ուզում կներեք, ես ինչ չեմ ուզում, փարկ ասո աշխատում եմ, տալիկով նիսյա բերում, փակում, մի խոսքով ես դուք ապահովում եք, ես երեխեքին ուզում եմ դա սովորելու տեղ ունենան, որ հանգիստ նստեն, սովորեն, լավ երեխա մեծանան ու վերջ, ուրիշ բան։ Եվ այնուամենայնիվ շատ բաներ կա, որոնց համար համայնքը կարող է եւ պետք է պատասխանատվություն կրի, այդ թվում օրինակ նույն գրենական պիտույքները, նույն անհրաժեշտ պարագաների երեխաների դպրոց հաճախելու եւ այլն, եւ դա ոչ թե ինչ որ աջակցություն է, այլ այն կարեւոր պարտականությունը, որը կարելի է այսօր անել եւ պետք է ունի այն ժամանակ, խնդրում եմ հաստել այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտակցում է նաև իր պարտականությունը այս գործընթացի մեջ, եւ նա ձեզ լրացում է անում, որ սնունդի եւ սոցիալական հարցերում նրան օգնություն պետք չէ, թե ինչ կերպ է նա կարողանում դա որոնել, գտնել հոգալ այդ խնդիրները, իրենն է, նա ավելի գլոբալ խնդիրներով է զբաղեցնում ձեր եւ մնացածի, եւ շատ կարեւոր է, որ իր պարտականությունները կատարում է։ Բժշկուհի Մանուկյան, անհրաժեշտ է համարում անդրադառնալ Դիանայի առողջական խնդիրներին, քանի որ ինքը լիարժեք չի հետազոտվել եւ կիսատ է թողել հետազոտությունները ունեցել։ Ինչի մասին է խոսքը? Ինչ որ էպիլեպսիայի բժիշկները ասացին, տենց բան ձերբերողի, հա, դա 2014 թվին եւի լուսաբացին անկողմից ընկավ գետնի վրա, փրփրավ ու սենց, լիջին առաջակա տես բան տեսա։ Ալբերտ ջան, ուրեմն բոլոր բնակավարներում, ինչպես քո կարծիքը սենց ուզում ես անով առաջ տանես, հիմի ստեղել ես քեզ ենթարկվելով մասնագետների հետ շփվե խոսած։ Ուրեմն տեսեք, Դիանան ունեցել է բավականին տիպիկ էպիլեպտիկ նոպաներ, շատ երկար շարունակական փրփուրով եւ այլ տիպիկ շատ գնացել են հետազոտվելու, հետազոտվելը թողել են կիսատ եւ որոշվել է, որ ինքը էպիլեպսիա չունի։ Կիսատ չեն թողել, սրտի։ Կիսատ եք թողել։ Միած սրտի։ Դե չի կարել էլի։ Էդի իմ կարծիքով, եթե ուղեղը ստուգել են, այդ սրտի աշխատանքը ուղղվում է։ MRT էլ չի կարել ուղեղի, ճիշտ է։ Գլխուղեղի MRT արել եք։ Հա։ Հա։ Գլխուղեղի MRT արել եք։ Ոչ, գիտեմ, գլխին էնցեֆալոգրաֆիա է կարել։ Այսինքն մենք հետո պետք է անեն նոր սրտի, դնեին խոլտեր հետազոտություն, սրտի մի 24 ժամյա վերահսկում, ոչ մի չի արվել, եւ այսպես այդ դիագնոզը օդի մեջ կախված մնացել է։ Բայց հարգելի Դիանա ջան, ինչպես բոլորն են ուզում բարին կամենում ձեզ, ես էլ, եթե կյանքում մեկ անգամ եղել է մեկ նոպագիտակցության կորուստի, կապ չունի մի տարի չի շարունակվել, երկու տարի չի լինելու, մենք պետք է հասկանանք ինչն է դրա պատճառը, ինչ ունենք ապագայում դա սպասելու, ինչ կարող է լինի։ Աստված ջան, կյանքում կարող է մի ստրես տանեք, մի չոր ծանրի վանդանակ եւ նա կրկնվի եւ մենք չիմանանք դա ինչ էր։ Բժշկի համար այստեղ հետազոտություններ են անհրաժեշտ վերջնական։ Այո, որոնք չի արվել, վերջի նոպաները եղել է անցած տարի ու չի արվել։ Ես հուսով եմ, որ այսօր այստեղ լսած յուրաքանչյուր քայլի հետ կապված դուք ոչ միայն կարծիք կունենաք, այլ կհետևեք այն գործողություններին, որոնք նախանշվել են կամ հետ այսու կնախանշվեն մեր մասնագետների կողմից։ Մենք էլ այդ հարցում կփորձենք լումաներ դնել, որպեսզի դրանք իրականություն դառնան։ Շնորհակալություն ձեզ այստեղ լինելու համար, եւ դուք էլ եթե հարցեր ունեք, ապա խնդրեմ զանգահարեք, գրեք, կապեք մեզ հետ բոլոր սոցիալական ցանցերում։ Այսօրվա համար այսքանը, մեր պաշտոնական կայքը սպասում է ձեր արձագանքին։ Կիսաբաց լուսամուտներ.com, կհանդիպենք ցտեսություն։